told your friend you're not okay, and tell me what's wrong and why you never said you felt that way. And guess you're trying to stay strong and fake a smile until I look away. Ուրեմն Արտաշեսիս իր բիսպլատնի ցիրկը դրան դիմաց գրել կպցրել էր հոր օգնության բիսպլատնի ցիրկ։ Իր բիսպլատնի ցիրկով աշխատել է գումար ու նաև հավաքում է գումար։ Ինչի համար էս հավաքում, ասում ես։ Ոչ, պապան էլ հիմա կոպեկները դարձնում է հազարանոցներ։ Ինը արի էսը 10, հա, էլի 1000, ահա։ Ես էլ եվս 1000, հասի պապան քեզ հիմա մի հատ է 1000 տա։ Պապա, դու այդ կանը մեր մա ռեալիզացնես։ Չէ, սաղ կոպեկ են ուզում, ահա, ես 2000 ունես, հիմա այլ նայնք ստե ինչ, այս է մեծացնեմ, որ սենց խուրդա անդե մի ժամ չհաշվենք։ Դեդուս Папа. Дедушка. Асманджатбас. Пасмаки. Тут есть. Давид, мы тарела усы. Երեխեք ջան, ընդերիս պրճան, կանչանք իմ սյունյակին, ուզում եմ մի արտարակ արքի բերեմ, դասավորեմ, հասկանամ փիղն ինչ թրջուն է եւ ինչու այն չի թրջում։ Մի խոսքով դուք էլ իմ հետ միասին այս process-ները control կանեք։ Ես Յանայս նվիրած արկղնա, ստեղ Յանային նվիրած բաներն եմ պահում փայփայում դեռևս, բայց էլի ինչ որ բաներ ունեմ թազա, որոնք կդնեմ էստեղ, հեսա մի հատ դասավորեմ, ցույց կտամ վերջնական տեսքը։ Երեխեք, ստեղ sense վիճակներ է, ես մի մասը քանդել եմ ու վերջապես, ուրեմն ես միշտ իմ զարդատուփի չէի կարող օգտվել, որտեվ ինքը անհարմար խորը տեղերում էր լինում։ Այսօր հասկացա, որ կարելի է դնել այն խորիկի անտրեսորը, որ դրված է երեխաների շորերն է մեջը։ Այդ մասում Դավիթը դե ձեռը չի հասնում, Արտաշեսիսը հուսամ, որ արդեն մեծ է ու կհասկանա չի փչացնի այդ բա։ Որ վերջապես կարողանամ որը ուզեմ վերցնեմ, դնեմ, թե չէ այս մոխրամաննա նման բանի մեջ մի քանի հատ շատ օգտագործողներս դնում է ու միշտ էտ էի անդադը դնում մատերիս էլի, իսկ դես կարողանամ փոխել, փոփոխեմ։ Այստեղ Դավիթը ավիրում է այն ինչ որ պետք չի ավիրել, դրա համար անջատում եմ, արագ-արագ անցնում եմ գործի։ Երեխեք, հլի մի հատ նայեք, ես ինչ ազատություն եմ ավես հատվածում։ Ու ինչ հաճելիա չեք պատկերացնի։ Կլաս։ Նահայ եմ վերջնական տեսքը, գարդիրոբս կանոնակարգված է։ Այա դավոյնը, կակ, սլոյիկ։ Հա, հա։ Շորջա, մեզ մոտ օրա փոխվել, խորենը գնացել էր շոփի հարցերով, ինչ որ կտոր էր պետք, ման էր գալիս, որ պատվիրենք մայկաներ, հա, շոփի համար, փորձարկման համար էր վերցրել նախնական եւ իր հետ բերել այս տարվա առաջին մոշն ու Մալինան։ Այս տարվա ասած միգուցե նաեւ գարունը կերել են կամ ձմեռ, չեմ հիշում, կարծեմ խորենը առնում էր, չգիտեմ, բայց այս սեզոն ինչ կա, ոնց էր առնում։ Ամեն դեպքում ամառը առաջին անգամ է առնում, հիմնական նպատակը երեխաներն են, որպեսզի վիտամիններ ստանան։ Հիմա միացյուն լվամ ու ճուտոների ստամ։ Արտաշեսը այսօր եվս հակել է Դավիթի շորը, իրան շատ դուր է գալի, իրա շորերը հրաժարվում է հակնել տանը, ասելով որ շոգ է, բայց Դավիթի շորերը հակնում է։ Այո, հիմա սա լվանում ենք, օքեյ։ Օքեյ։ Եվ դուք վայելում եք ձեր միրգիկները, ավելի ճիշտ հատապտղիկները։ Ճուտիկ բուլիկներս ծռմռված դեմքով ուտում են իրանց հատապտուղը, հա, թթույա։ Մալինան ավելի քաղցրա։ Մի հատ մոշկերը կարտաշեսը մոշ այդքան չի սիրում։ Մի հատ մոշկի 3 հատ մալինա, որ թթությունը կոտրվի։ Ես զբաղված եմ այս հարկանիների մաքրելով, մի տակ մաքրել եմ, երկրորդ տակն եմ մաքրում։ Այսպես մի քիչ ուբորկայ դրամատուրգիա էլի մոտից վերջին օրերին, ասում եմ կարելի է օգտագործել առիթի, ինչու ոչ, որովհետև փոշի է դնում շատ։ Խորենը նոր կախիչներ ա բերել, որովհետև մեր կախիչները այն սիրունի փոկվեցին, ճիշտ ասել ա փորձել մաքսիմում համապատասխանեցնի մեր բաղնիքի հետ, բայց դե նրանք ավելի սիրուն են, ինչ խոսք, ուղղակի շատ շատ անվորակ է սոսինձը։ Ճիշտ ա դուք ասել եք, որ կարամ սուպեր գլե լցնեմ տակը կամ սիլիկոն լցնեմ այդ գրեմ, ուղղակի քան որ պատերը չեմ ուզում փչացնեմ, ես չգիտեի այդ գլեը հետո փոխվելու, աչի փոխվելու ռիսկի չդիմեցի։
Անա, գնանք կպցնենք։ Ժողովուրդը մեզ մոտ նոր օր է սկսվել, մենք արթնացել ենք վաղ առավոտյան և խորենս օգնում է, որ ես մաքրեմ պատուհանները։ Ինչի է օգնում, որովհետև խորենը, լինելով գեր անհանգիստ և հոգատար անձնավորություն, վախենում է, որ ես մոտենամ պատուհանին և ընկնեմ գյաբրվեմ։ Իսկ ինքը առանց աթոռի վրա կանգնելու հասնում է վերևին։ Տակի ոտ պիրաշկի։ Գոնե ներսի կողմից կարող եմ ես մաքրել խորեն ամուսին։ Ես մաքրել մաքրում անհագին։ Չէ, վատ չես մաքրում, ուղղակի ուզում եմ խնայել քեզ։ Նենց հաճույքով եմ մաքրում, նենց համես է պատուհանը։ Վայ, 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 այդ ընթացքում Դավիթին նա գտնում եմ։ Արտացել է, շորերը կիսականդրել է։ Տակերով բանով լավ մաքրում ալում։ Ոյ մաջա, մի խոսքով մաքրություն էր պետք։ Գնանք պամպերսիկն փոխենք, մի հատ կեզ կարգի բերենք, մատնատեղերը, բան, ոչ ում լիքա անելիքներ կա, սաղա այլանդակված ատուն է։ Ոգա։ Լավ, դավը կանու ես ինստեմ հանգստանում։ Երեք սարքել էի բրնձով փլավ, այսօր ուտում ենք բրնձով փլավ, ճիշտ եմ Դավս։ Ամամ, բարի ախորժակ մեզ։ Երեխը քս խորենը պրծավ, ես էլ այս փեղկերն եմ մաքրում, պատուհանագոգերն եմ մաքրում, այս պարերը ուզում եմ մի հատ մաքրեմ, զալի պատուհանագոգն եմ ուզում մի հատ մաքրեմ, մի խոսքով արդեն են ինչ որ կարամ անեմ, ես եմ անում։ Թողս ես դուրս եմ եկել բաժակով անցելու, ճիշտը որ ասեմ մտադիր չէի, որովհետև երեխը քեր միջխառն է, որ կա բան, բայց խորենը որ եկավ տուն գնացել էր փեթակ էլի, ասում է Հետևորդուհուս տխրել է էլի, որ ես չեմ գրում, շատ ա ուզեցել հանդիպել, դե խիղճուս չտվեց, տնային մնային վիճակում էի, բայց արագ մի բան գցեցի հակս, ասեցի չէ, որ ես կտանեմ, սիրտս չի տա, այդպես հիմա գնում եմ կայարան հետ, Սասունցի Դավթի արձանի մոտ հանդիպենք, փոխանցենք իր պատվերները, տեսեք Լիդանին ինչ անում իրեն, ծաղիկներ էս էլ ջուտոների համար ա բերել, շատ ուրախանամ, որ փոխանցեմ։ Խորենն էլ մի հատ նվեր բաժակ է Լիդայի համար տպել, հիմա բացատրեմ ինչի, որովհետև Լիդան առաջին մարդն էր եղել, ով որ պիվայի բաժակ էր պատվիրել, ու ինքը ոնց որ ասաց հիմք էր դրել, որ մեր շոպում ևս մի նոր արտադրանք սկսենք անել, այսինքն պիվայի բաժակներ են տպենք, ու խորենը որպես շնորհակալություն, որ այդ իդեան տվել ա ու հիմքը դրել ա, իր համար մի հատ իրենց նկարներով բաժակ էր տպել, դա նույնպես էս պատվերի մեջ էի դրել էլի, իսկ ես ստացել եմ շատ ուղուշ վարդուր, մի խոսքով տանում եմ, դնում եմ ջրի մեջ, նախածննդյան նվեր էր էլի, ու աչքը շոյվում ա, պատկերացնում որ մտնեմ արդը, հլը տեսեք ինչ ա նվիրել, աչքիս լոգում ա տեսել, որ Արտաշեսին պետք ա թենիս խաղալ, աչքերի համար, ոնց որ թենիս ա, հեսա տանը նայն տեսնեմ, այ լիդի չկա։ Ձարյատ կսքի չա, բայց ասեցի նա ինքի մի հատ Արտաշեսի, որ դվոն համպերա։ Տեսեք, ինչ թվում ա համարյա վստայն, հիշում ես են որ բրժկույն ասետ, որ կեզ պետք ա բադմինտոն խաղալ, հիշում ես թենիսիկ խաղալ, չես հիշում, որ աչուկներիդ համար ասես պտի խաղա, որ աչկերը դրաման, ինչ թվում ա ես սիրուն նվերն են կեզ ուղարկե, տեսնում ես ոնց են հոգտանում քո մասին, շատ սիրուն, ամ պայման խաղալ են, պլաստիլիններ ես սիրում և ժվաշկա, կեզ ու ուջուրիկին և կինդրիքներ, ու լիդա ջան, անչապ զգացված եմ, շատ, շատ պուպուշ բաներ եք պատրաստել, ծաղիքներից մասին էլ չեմ խոսում, անչապ զգացված եմ, անչապ երախտապարտ եմ, Ինչքան սիրուն են, չէ, վայրի ոնց որ լինեն ու գեղեցիկ անչապ։ Խորենը այսօր այսպիսի ձողիքներ ա բերել, առօրյայում պետք են գալի, համ երեխաներն են ինչ-որ բան խմում, համ շուտով ծննդյան այսօրնա, այդ օրն էլ պետք կգա կարծում եմ, այսքանին 500 ես տվել քով, ասում ա շատ լավ ա, տարավ Արտաշեսը, մենք էլ ակտիվ թենիս ենք խաղում ես ու տղուկս։ Երեխեք,
Աննան ու բորկայի մեջ է, դրա համար բաբշե կապի դուրս չեմ եկել քանի ժամ է։ Նոր մի հատ սառը սուրճ դրեցի, ասեցի խմեմ, շարունակեմ, փոշի մոշիներն էի վերցնում մանրակրկի սենյակի ամեն անկյունով, տակով, վրով, մի խոսքով հլպիլեսոս ունեմ, սրբել ունեմ, վաղնիկ ձուքան ունեմ, կարճ ասած մաքրությունների մեջ եմ, են երկու ճուտն էլ հետևիցս, քանդելով, մատերը տպելով, կեղտոտելով գալիս են։ Լավ, լացելու ժամանակը չի, ինչ արած, այդպիսին է մամայի ճակատագիրը։ Երեխեք ջան, վերջապես այսօրվա համար գծագրած պլաններս իրականացրեցի, հոգնած, սատկած, տանված, անկեղծ եմ ասում, առավոտը գծիետը 10-ից արթուն եմ, հիմա քանիսն է, 7-20-ն է, ես սաղ իրար հետ մի 30 րոպեն ստացել եմ, ու այդ ամբողջ ընթացքում ես արել եմ 1000-ի գործեր, երեխեքի հետ կապված, տան հետ կապված, ուտելիքի հետ կապված, շատ հոգնած եմ, խայտառակ, էներգիա քամ եմ, բայց բավարարված եմ, դեռ վաղներ ունեմ գործեր անելու, միսօր արդեն ծնունդյանս օրն է, այսօր Արտաշեսի իրա պապայիդ գնացել էր, իմ ծնունդի համար նվերեր առը, ուրեմն ասում եմ, մամա, ես քեզ ուզում եմ նվեր անեմ, դե գումար ուներ հավաքած, ինչ առնեմ, դե ինքը իմ տապիչկան պոկել է, ասեցի տապիչկա, դե գնացի միասին տապիչկային առը, հետո ցույց կտամ, որ ինքս կա ծիրուն տապիչկային առը, այդպես ուեք։ I know you told your friend you're not okay, and tell me what's wrong and why you never said you felt that way. And guess you're trying to stay strong and fake a smile until I look away.